Նոյեմբերի 25-ին քաղաքացիների զգոնության, նաև ոստիկանների պրոֆեսիոնալ գործողությունների շնորհիվ կենտրոնի վարչական տարածքում բնակարանային գողության դեպք կանխվեց։ 40 անց մի տղամարդ օրը ցերեկով փորձել էր Խանջյան փողոցի մի բնակարանից գողություն կատարել։ Մտել էր շքամուտք, մոտեցել աչքադրած դռանը, մոտ է եղած գործիքներով կոտրել փականը, սակայն գործն ավարտին չէր հասցրել։ Ոստիկանության կենտրոնականի բաժնի քրեական հետախույզները, իրացնելով ստացված տեղեկությունները և համագործակցելով ոստիկանության վետերանների հետ, բռնել էին նրան։ Փորձագետն ուսումնասիրեց դուռը։ Շքամուտքում գցած կասկածյալի պայուսակից հայտնաբերվեց պտուտակահան, ակցան, կողպեք բացելու հարմարեցված գործիքներ, պատրաստված էր եկել։ Համապատասխան արձանագրություններ կազմելուց հետո տղամարդը բերմային ենթարկվեց ոստիկանության կենտրոնականի բաժին։ Նորագյուղի բնակիչ Հրայր Սաֆարյանը տեսախցիկի առաջ խոսել չցանկացավ։ Փորձում էր թաքցնել դեմքը, բայց հերքել չէր կարող, այսպես ասած գործի վրա բռնվել էր։ Խուզարկությամբ Հրայր Սաֆարյանի մոտից հայտնաբերվեցին նաև ձեռնոցներ, թանկարժեք քարեր, ոսկեղեն փող։ Զարդերն ու դրամը նշված բնակարանից չէին, իսկ իրենն էին, թե ոչ, հարկավոր էր պարզել։ Բաժնում տարված բացատրական աշխատանքների արդյունքում Հրայր Սաֆարյանը խոստովանեց, որ իր մոտից անձնական խուզարկությամբ հայտնաբերված մատանին և թանկարժեք քարերը գողացել է Շենգավիթ վարչական շրջանում գտնվող բնակարաններից մեկից։ Քնչական փորձարարության ընթացքում Սաֆարյանը մատնացույց արեց գողության թիրախ բնակարանն ու պատմեց դեպքի մանրամասները։ Նրա ասելով գողությունը կատարել էր նույն օրը, կեսօրն անց, նախոր դեպքից անմիջապես առաջ։ Տուն էր մտել տեխնիկական միջոցների գործադրմամբ մուտքի դուռը ջարդելու միջոցով, ինչպես և նախոր դեպքում, այստեղ էլ հաջողությունն ուղեկցել էր նրան ընդամենը գողության ընթացքում, քանզի վայելել ձեր գցածը նա այդպես էլ չկարողացավ։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։